Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին եւ հավանել այս տեսանյութը, կարող եք բաժանորդագրվել նաեւ Գուրգեն Սիմոնյանի YouTube-յան Մալիքին եւ այցելել նրա պաշտոնական կայք, որի հղումները կտեղադրեմ նկարագրությունների բաժնում։ Բարև ձեզ, պան Սիմոնյան։ Ողջույն, Նարեկ ջան։ Պան Սիմոնյան, Հայաստանի ռազմավարական դաշնակից համարվող Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն էր պաշտոնական այցով Ադրբեջանում, հանդիպեց Ալիևի եւ նրա տիկնոջը, որը զբաղեցնում է նաեւ փոխնախագահի պաշտոնը այդ երկրում, ջերմ ընդունելություն, գրկախառնություններ։ Սա ճիշտ է պաշտոնական մասը չէ, բայց այնուհանդերձ սա ինչպես է ընկալվում, հա, նա մեր թշնամին է, իսկ Վլադիմիր Պուտինը գոնե փաստաթղթերով մեր ռազմավարական դաշնակիցը։ Այո, շատ տեղին եւ ճիշտ նշեցիք, գոնե փաստաթղթերով, որտեղ փաստացի բացարձակապես ոչ էլ դաշնակից է եւ սկսած 2020 թվականի ռազմական գործողությունների վերսկսմամբ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի հանդեպ մենք շատ լավ տեսանք, որ Ռուսաստանի դիրքավորումը եւ դրանից հետո արդեն ծավալված իրողություններում անգամ փաստաթղթավոր փաստաթղթերի մակարդակով դաշնակցի կարգավիճակը շեշտելուն հարիր չէ։ Նրանք դիրքավորվեցին մեծ թշնամի ճամբարում եւ թշնամական գործողություններ սկսեցին իրականացնել Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Ես խորապես համոզված եմ, որ այդ գործողությունները շարունակվում են մինչև ցայսօր։ Եվ ըստ էության, եթե մենք անուղակի տեղեկատվությունն ենք դիտարկում եւ անուղակի արտահոսքերը, ես լրահոսում տեսա, որ Սոկարը, ադրբեջանական գազային, նավթագազային այդ կազմակերպությունը եւ Գազպրոմը ռազմավարական նշանակություն ունեցող պայմանագիր են վավերացրել, առայն որ ենթակառուցվածքները երկու անդրազգային կորպորացիաների, էներգետիկ կորպորացիաների համատեղ են օգտագործվելու։ Հետևաբար ես հիմք ունեմ կասկածելու, որ Վլադիմիր Պուտինը հենց Բաքվում էր համոզելու Ալիևին այն, ինչ հեռախոսազանգով չի ստացվել, հարցակվել Հայաստանի Հանրապետության վրա։ Ինչու՞, որովհետև հայկական տարածքների կլանման քաղաքականությունը հայկական Արցախի կլանումից հետո հայկական Սյունիքի կլանումը նրանք փորձելու են խողովակաշարային տնտեսություն զարգացնել, շրջանցելով Իրանի Իսլամական Հանրապետությունը, որպեսզի Ռուսաստանը կարողանա իր տնտեսական աղետը մեղմի, Ադրբեջանի հետ Թուրքիայի միջոցով Թուրքիան դարձնելով գազային հաբ, Թուրքիայի տեսակարար կշիռը ավելացնել արդեն Հյուսիսատլանտյան անվտանգային համակարգի ծիրում, որպեսզի Թուրքիան կարողանա նաև որոշ դեպքերում Հյուսիսատլանտյան անվտանգային համակարգին հակոտնյա քաղաքականություն վարել տարածաշրջանում, մեկուսացնել Իրանի Իսլամական Հանրապետությանը, ուղղակի ջախջախիջ հարված հասցնել Հայաստանի Հանրապետությանը, որը իր հետ բերելու է նաև ներքաղաքական իրողությունների կերպափոխումներ Ռուսաստանի Դաշնության աֆիլացմամբ։ Այսպես նրանք փորձելու են վերախաղարկել արևելյան Եվրոպայում նրանց կարած մարտավարա օպերատիվ պարտությունը։ Բայց իմ կարծիքով այստեղ մի քիչ Ալիևին է մեծ դերակատարություն վերապահված, որտեղ Ալիևը ըստ էության, եթե դիմեց Սադրանքի, միայնակ է գտնվելու մարտի դաշտում։ Ռուսաստանը այն թափն ու տեսակարար կշիռը չունի, որ կարողանա օժանդակել այնպես, ինչպես օժանդակեց 2020 թվականին, իսկ ինչպես օժանդակեց Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգում եւ պաշտպանական անվտանգային համակարգերում տեղակայված Ռուսաստանի Դաշնությանը լոյալ հայկական անուն ազգանուններ ունեցող անհատների միջոցով, արտախելով մեր դիմադրողականությունը, մենք դա որտեղից գիտենք, մենք գիտենք ազգային ժողովի քննի չանձնաժողովի համատեքստում Դավիթ Տոնոյանի հարցաքննությունից չէ, որ ասում է Ռուսաստանից մեզ հորդորում էին, որ F-16-ի ուղղությամբ չկրակենք։ Օժանդակում էր այն ժամանակ տեղեկատվական ներկայացվածությամբ մեր զորքերի տեղաշարժերի, մեր ռազմավարական նշանակության օբյեկտների եւ ռազմավարական նշանակության սպառազինության տեղակայման առումով։ Հիմա մի քիչ ավելի լոկալիզացված են նրանց հնարավորությունները եւ կարողանում են սպառազինություն մատակարարել, ինչը որ չի կարողանալ հիմա։ Այսինքն Ռուսաստանի Դաշնության միջամտության տեսակարար կշիռը բավականաչափ նվազ է լինելու, ձգտելու է զրոյի։
Այս առումով Ադրբեջանը մնում է միայնակ։ Ինչ վերաբերում է Թուրքիային, Թուրքիան էլ այն Թուրքիան չէ, որը որ կար 2020 թվականին, որտեղ ներկայիս Թուրքիան խորը ֆինանսատնտեսական ճգնաժամի մեջ գտնվող, ներքաղաքական բազմաթիվ ճգնաժամերի մեջ հայտնված մի պետություն է, որը մեծապես կախված է Հյուսիսատլանտյան անվտանգային համակարգի ընդհանուր ռազմավարական քաղաքականությունից։ Իսրայելը ունի իր խնդիրները։ Իրանի Իսլամական Հանրապետության հետ բավականին ջղաձիկ իրավիճակ է ձևավորված մերձավոր արևելքում, որը հնարավորություն չի տալու հրեաներին մեծ քանակությամբ սպառազինություն մատակարարել Ադրբեջանին և զբաղվելու հայ-ադրբեջանական շփման գոտիում ծավալվող իրադարձություններին։ Հնդկաստանի ներգրավմամբ պայմանավորված, ես կարծում եմ, որ Պակիստանն էլ չի կարողանալ լայնածավալ օժանդակություն ունենալ։ Հենց Թուրքիայի չմիջամտելու հանգամանքն էլ մենք Էրդողանի հայտարարություններով ենք պայմանավորում, որ նրանք ըստ էության 2020 թվականի Արցախի նկատմամբ ագրեսիան, այնուհետև Արցախի անեքսիան, բռնազավթումը պայմանավորեցին բացառապես իրենց միջամտությամբ, ենթատեքստում հասկացնելով Ադրբեջանին, որ դուք շնորհակալ պետք է լինեք արդեն իսկ կատարված փաստի համար և մեզ չմեղադրեք ապագայի գործընթացներում։ Եվ այդ ահաբեկիչների տեղափոխման հարցն է լոգիստիկ առումով բարդացել։ Ստացվում է, որ Ադրբեջանը, եթե դիմեց սադրանքի, մնալու է միայնակ, միջազգային կոնսենսուս չկա, աշխարհաքաղաքական իրավիճակը հարմար չի, դաշնակիցներ չի ունենալու։ Եվ սա արկածախնդրություն կլինի Ալիևի կողմից, որտեղ հայկական բանակը կարող է կասեցնել Ադրբեջանի զինված ուժերի մկրտումները, ջախջախել սահմանի վրա, այնուհետև անցնել հակագրոհի։ Եվ որևէ մեկը չի խոչընդոտի հայկական բանակին, եթե հայկական բանակը կարողացավ կասեցնել ադրբեջանական գրոհը։ Հետևաբար հարցը տեղափոխված է Ալիևի տիրույթ։ Եթե Ալիևը լիակատար կտրվել է իրականությունից կապված իրենց հաղթանակով չակերտավոր ասած, ապա գուցե կդիմի այդ սադրանքին COP29-ից առաջ, որտեվ COP29-ից հետո դժվար թե դիմի, եղանակային պայմանները փոփոխման միտված են լինելու, լոգիստիկ առումով մարտի դաշտը կենտրոններից ադրբեջանական սնուցման հեռու են լինելու, իսկ մեր քթի տակ են լինելու, մարտեր մղելը հայկական կողմի համար շատ ավելի ջուրին կլինի, քան նրանց համար։ Բայց եթե Ալիևը հավասարարժեք դատողության մեկ փոքրիկ նշույլել ունեցավ իր ներսում, ապա մերժելու է Պուտինին։ Ես փորձեցի որոշակի օրեն ֆիզիոգնոմիկայի ուսումնասիրման պարագայում ենթադրություններ անել, որովհետև նրանց վարքից, նստելու դիրքից, ձայնի տեմբրից, միմիկայի ջեստիկուլացիայից որոշակի բաներ կարող ես ենթադրել։ Կարծում եմ, որ տապալվել է այս այցը Պուտինի, իմ կարծիքով հաջողության չի պսակվել։ Դժվար թե այս իրողություններում Ալիևը փորձի լարել իրավիճակը։ Պան Սիմոնյան, Լավրովը ուղիղ Հայաստանին մեղադրեց ճանապարհների ապաշրջափակման սաբոտաժի մեջ, նշելով, որ չեն ցանկանում Սյունիքով ճանապարհները բացել։ Սա ինչ է նշանակում, այսինքն Ռուսաստանը դեռ հետ չի կանգնել այսպես կոչված չակերտավոր Զանգեզուրի միջանցքի մտքից FSB-ի ծառայողների վերահսկողությամբ։ Ոչ, հետ չի կանգնել, որովհետև Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը նպատակամետ և կոնկրետ լայնածավալ քայլեր չի իրականացնում, սիտուատիվ փոքրիկ քայլեր են անում։ Զվարթնոցից հանեցի, տարան ընդեղ։ Երբ որ այդ ամբողջը կհավաքվեր մի տեղ, կփաթեթավորվեր, վրեն է բանցիկ կդրվեր և կուղարկվեր Ռուսաստան, այդ ժամանակ նմանատիպ ռետորաբանության հիմքեր չէին լինի։ Այո, չեն հրաժարվել և անդադ փորձելու են դա իրագործել։ Մենք էլ պետք է զրկենք նրանց այդ հնարավորություններից։ Կանաչ մարդուկներին հավաքել, ուղարկել, վերջ։ Հայաստանում մեկ հոգի ռուսական զին ծառայող պետք է չլինի։ Գուցե և միայն ռազմական ատաշեն դեսպանատանից, վերջ։ Դեսպանատան մակարդակից ավել ներկայացվածություն ռուսական պետք չլինի Հայաստանում։ Դեսպանատան ներկայացվածությունն էլ հստակ թվականակով հանդերձ, ոչ ավելի, քան անհրաժեշտ է։
Բայց հիմա փորձում է Ռուսաստանը էլ ավելի շատ խորանալ այս գործընթացներում, եթե ինչ որ փուլում ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված զիջեց իր դիրքերը, հիմա կրկին վերադարձել են եւ ուզում են միջնորդ լինել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը։ Ռուսաստանը շատ բան կարող է ուզել։ Ռուսաստանը ամբողջ Հայաստանն է ուզում որպես Ռուսաստանի մաս։ Մենք ինչ ենք անում ի հակադրում դրան։ Այն փաթեթը, որը ակնկալվում է, չենք անում։ Սիտուատիվ որոշումներ։ Այս ամբողջ 6 տարիների ընթացքում, լավ, 6 չասենք, պատերազմից հետո, որ արդեն առերևույթ էր, 4 տարիների ընթացքում մեկ որոշում այդ ուղղությամբ Զվարթնոցի 7-նավականից դուրս բերեցին օգոստոսի 1-ով այս տարվա։ Բայց մնացած ռազմավարական ուղղություններով եւ ներկայացուցիչներով եւ այլնով շարունակում են մնալ։ Հիմա կասեն, հա, դե ներքին հանդիս դուրս բերեցին Տավուշից տարան այնտեղ, բայց ընդհանուր առմամբ նրանք ներկայ են։ Հայաստանի հանրապետությունները 1 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք ունի։ Փոքր մի տարածք ժամերի ընթացքում ցանկացած վայր կարելի է տանել նորից էլ իրենց խրճիտիկները հավաքել։ Հարցը վերջնականապես փակված կլիներ, եթե դուրս բերված լինեին նրանք մեր տարածքից։ Նրանք թշնամական ուժեր են մեր թիկունքում տեղակայված։ Բայց ի՞նչ եք կարծում, հնարավոր կլինի օրինակ բանակցությունները տեղափոխել ռուսական ֆորմատ, թե ոչ։ Իհարկե հնարավոր չի։ Ռուսական ֆորմատ գոյություն չունի։ Գոյություն ունի բանակցություններ եւ անկողմնական տիրույթներ, անկողմնական տիրույթը դա Վաշինգտոնն է կամ Եվրամիության շրջանակները, կամ գոյություն չունեն բանակցություններ, կա պատերազմ։ Ռուս-թուրքական սադրանք ընդդեմ Հայաստանի։ Հիմա մենք պետք է հասկանանք, կամ բանակցություններ են իրականացնում անկողմնական դիտորդի ականատեսի ինստիտուտ ենթադրող հարթակներում, կամ Միացյալ Նահանգների կողմից տրամադրած կամ Եվրամիության, կամ պատերազմ է։ Ուղիղ ձևաչափով չկա։ Ուժային հավասարակշռված իրավիճակ էլ չկա, որ ուղիղ ձևաչափ լինի։ Ռուսական ֆորմատ գոյություն չունի, կա ռուս-ադրբեջանական, ռուս-թուրքական ագրեսիա Ադրբեջանի ձեռամբ Հայաստանի հարաբերության նկատմամբ։ Ինչ ֆորմատների մասին է խոսքը։ Մնացածը վերնագրեր են, բովանդակությունը այլ բանի մասին է։ Այսինքն Վլադիմիր Պուտինը գնացել էր Բաքու, Արցախը Ադրբեջանին նվիրելուց հետո իր ստանալիքի հետևից եւ ձեռնունայն վերադարձավ Մոսկվա։ Չենք կարող ասել, բայց ենթադրում եմ, կար ժամանակ հետո պարզ կլինի։ Հիմա եթե միջև COP29-ն է որևէ մարտական գործողություններ չսկսես, նշանակում է Վլադիմիր Պուտինի այս փորձը ապարդյուն է անցել։ COP29-ից հետո դժվար թե որևէ ռազմական գործողությունները սկսվի մինչև փետրվարի վերջ։ Ես ուզում եմ ճիշտ հասկանանք, որ սա միայն զմռանով պայմանավորված չէ։ Սա նաև process-ներով է պայմանավորված եւ տրամաբանությամբ է պայմանավորված։ Փետրվարի վերջ կրկին էլի բիֆուրկացիոն կետ է լինելու, այնպես ինչպես որ այս տարի գարնանը եղավ։ Այս տարի գարնանը հիշում եք, չէ՞, որ մենք անցյալ տարի աշնանը կանխատեսում ենք, որ սրացում կլինի եւ գուցե եւ պատերազմը կվերսկսվի 2024-ի գարնանը։ Այդպես էլ եղավ, ներքին հանդումը սկսվեց տարածվելու նպատակով։ Բայց Մյունխենում կասեցրեցին։ Մյունխենյան վեհաժողովի ժամանակ կասեցրեց Ալիևի նկարտումները։ Հաջորդ վտանգավոր մասը ամռանն էր ընկած, բայց ամռանը մենք տեսնում ենք, որ process-ները դանդաղաց են այս առումով։ Հիմա Վլադիմիր Պուտինը կանխական աշնանն ընդառաջ ուզում է նորից էլի սրել։ Հիմա տեսնենք, եթե սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին, գուցե եւ մինչեւ COP29-ը որևէ բան չծավալվեց, գուցե պետք է սպասենք 2025 թվականի գարնանը։ Բայց մենք պետք չի, որ հույսներս դնենք աշխարհակաղակական իրողությունների վրա։ Մենք պետք է կարողանանք ներքին հավասարակշռություն ձևավորել։ Հայկական զինված ուժերի թռիչքաձև զարգացում, սպառազինում, կոնցեպտուալ փոփոխություններ, կադրային փոփոխություններ եւ այլն եւ այն ինչ որ տարեստարի մենք ասում ենք ու անընդհատ կաթիլի նման ենք տեսնում։ Բարեբախտաբար այս տարվա սկզբից զինված ուժերում մեծ կադրային փոփոխություններ եղան, բայց լիարժեք չի կատարված։ Գեներալներ կան, որ շարունակում են ծառայել։ Սա աբսուրդի ժանրից է։ Այդ մարդիկ սկի նորմալ հայերեն չգիտեն, շարունակում են ծառայել։ Շտաբի պետը հինն է։ Շատ տաղանդավոր գնդապետներ կան,
որոնք արդեն նորմալ դիրքավորում ունեն գլխավոր շտաբում, բայց ազատություն չունեն դիակատար ինքնաիրացվելու, որտեղ ընդհանուր տրամաբանությունն է հին ձևով մնացել, բլոկնոտային տրամաբանությամբ է հելևոր։ Եթե Արագածվի արդեն մթնոլորտներ փոխվի, 2025 թվականի դրությամբ մեր զինված ուժերն էլ մեծ մասամբ պատրաստ կլինի հավասարակշռելու իրավիճակը։ Պարոն Սիմոնյան, Լուկաշենկոյի հայտարարություններին անդրադառնանք։ Բելարուսի նախագահը հայտարարել է, թե ռուսական պետական հեռուստալիքին տված հարցազրույցում հարց է հնչեցնում, հայերնում են պետք, և պատասխանում է ինքը ոչ ոքի, թող զարգացնեն իրենց տնտեսությունն ու կողնորոշվեն իրենց ունեցածով, ինչ Ֆրանսիա, ինչ Մակրոն, վաղը Մակրոնը չի լինի և բոլորը կմոռանան Հայաստանի մասին։ Այսինքն ըստեյության ասած նայն է, որ ռուսական ուղեծրից դուրս չպետք է գան, դուք ինչպես եք մեկնաբանում։ Ես մեկնաբանում եմ այդ միութենական պետության ծայրագավառ պետության առաջնորդի կողմից հայտարարությունները առիթ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը դիվանագիտական սառեցման գնա Բելարուսի հետ։ Ինչ պետք կլիներ անել։ Արտաքին գործոց նախարարը, ես չգիտեմ, Բելարուսի դեսպանը դեռ Հայաստանում է, թե չէ։ Եթե դեռ Հայաստանում է, ի՞նչ ոչ է կարևորը։ Ինչպես։ Ոնց ոչ թե հետ չի եկել դեռ։ Հետ չի եկել, չէ, ոնց որ։ Առհասարակ, եթե այստեղ չի, ես ամբողջ դիվանագիտական ներկայացուցչության պերսոնաներին կներկայացնեի պերսոնա նոն գրադա կարգավիճակ կտայի, բոլորին 24 ժամ ժամանակ կտայի, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարածքը լքեին և առժամանակ հայ-բելարուսական հարաբերությունները կսառեցնեի։ Այդքան բան։ Ինչպես որ բանի ժամանակ եղավ Հունգարիայի պարագայում եղավ, երբ որ գումարի դիմաց Մարդասպան Սաֆարովին հանձնեցին Ադրբեջանին։ Եվ շատ վատ եղավ, որ Հունգարիայի հետ մենք մեր հարաբերությունները շտապեցինք, կարգավորեցինք, որտեվ այդ Օրբան կոչեցյալը նորից իր զանգվածը չէր ալարել, տարել էր օկուպացված Արցախի հայկական բնակավայրեր, Ադրբեջանի լծի տակ գտնվող Արցախի հայկական բնակավայրեր։ Մենք շտապեցինք Հունգարիայի հետ կապված։ Հունգարիան այն դերակատարն էր, որ մենք պետք է հարաբերությունները սառեցրած եւ դեռ պահեինք երկար ժամանակ, մինչեւ այնտեղ քաղաքական եւ քաղաքակրթական վերարժեղորումներ կսկսվեին ծավալվել։ Նույնը Բելարուսի հետ պետք է անենք։ Չեն հապտակել, փորձում են թքել մեր երեսին, ո՞նց բացատրենք, որ հասկանանք։ Պետք է չեղարկել հայ-բելարուսական դիվանագիտական հարաբերությունները, այդքան բան։ Բայց Լուկաշենկոյի հայտարարությունները ի՞նչ են նշանակում, ինչու այս փուլում, ինչու է նման հայտարարություն անում։ Ասում եմ, դուք ոչ մի բան եք, դուք զրո եք, ոչ մեկին պետ չեք, քաղաքակրթական թափոն եք։ Հաթեթավորած հասկանալի լեզվով, այդ դա է ուզում ասի։ Ընդունելի է մեզ համար։ Սա իր խոսքերն են, թե օրինակ Մոսկվայի դիրքորոշումն է այդ։ Էական չի։ Էական չի, բոլոր այդ հոտավետ տհաճ դերաններից դուրս եկող արտահայտություններին ադեկվատ պատասխան է պետք տալ։ Մոսկվային էլ պետք է իր պատասխանը տալ իր չգործության պարագայում։ Շատ հանգիստ, առանց ջղաձի կիրողություններով։ Յուրաքանչյուրին իրենց պատասխանը պետք է տալ, որ չստացի, որ մենք այնիկ ինչ-որ իրանք ասում են։ Դիվանագիտությունը դա է, պրագմատիկ քաղաքականությունը դա է։ Եվ հետո, երբ որ վերջնարդյունքում Բելարուսի ժողովուրդը կազատագրվի Լուկաշենկոյի բռնապետությունից, իրապես կստեղծի հնարավորություններ Բելարուսի ժողովրդավարական զարգացման, Բելարուսի օրինական նախագահ Տիխանովսկայան կվերադառնա և կստանձնի իրավունքները, այդ ժամանակ հայ-բելարուսական հարաբերությունները կսկսեն զարգանալ նորմալ, բայց քանի այն նա օկուպացված է Ռուսաստանի միջամտությամբ և այնտեղ հաստատված է բռնապետ, բռնակալ, որը ժողովրդի կամարտահայտությանը դեմ գնալով զավթել է ժողովրդի իշխանությունը, այս իրողություններում և այսպիսի Բելարուսի հետ մենք պետք է դադարեցնենք մեր դիվանագիտական հարաբերությունները։
Այնուհանդերձ Հայաստան իշխանությունները ոչ Պուտինի այցին գնահատական տվեցին, ոչ Լուկաշենկոյի հայտարարությանը, ոչ բանակցությունները կրկին ռուսական հարտակ տեղափոխելու առաջարկին, ընդ որում Բայրամովը մեղադրեց Հայաստանին, որ Երևանն է դեմ, եւ գումարած Լուկաշենկոյի հայտարարությունը եւ էլի զրո արձագանք։ Ինչու՞։ Չգիտեմ, անգործություն, ապիկար անգործություն, գուցե սպասենք, կարող է արձագանք են, չգիտեմ։ Մենք խորհուրդ ենք տալիս, որպեսզի Բելարուսի հետ դիվանագիտական կապերը սառեցնեն, արձագանք են Պարտադիր Լավրովին, Արարատ Միրզոյանի մակարդակով, որ Լավրովը սուտ է ասում այդ տոնայնությամբ, որ սուտ եք ասում, Հայաստանի Հանրապետությունը կողմ է ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, այդ դուք և ձեր կողմից ձևավորված ադրբեջանական պետությունն են շարունակաբար բոյկոտում այն մոտեցում, անգամ խաղաղության պայմանագրի ձևաչափից են դուրս բերել այդ հարցը։ Դա վտանգավոր էր։ Որ դուրս են բերել։ Այո, անշուշտ վտանգավոր էր, որովհետև խաղաղության պայմանագիրը ինքը պետք է դրսևորի իրողությունների փոփոխություն։ Եթե խաղաղության պայմանագիրը չի դրսևորելու իրողությունների փոփոխություն, ո՞ւմն է պետք։ Եթե ամեն ինչ, եթե շարունակելու ընդհանալ հնդացս այնպես, ինչպես որ ձևավորվել էր, ո՞ւմն է պետք այդ խաղաղություն պայմանագրի, մենակ որ խաղաղություն բառը ընդեղ կա դրա համար, չի կարելի տենց պայմանագրերը վավերացնել։ Պայմանագիրը պետք է վերջնական իրողությունով ուժի մեջ մտնելու համատեքստում փոփոխված իրողություն իր հետ բերի։ Իսկ եթե դու այդ հարցը հանում ես, որպեսզի խաղաղության պայմանագրից հետո դեռ բանակցես, 100 տարի կարող է բանակցես։ Նշանակում է խաղաղության պայմանագիրը ինչի դեր պետք։ Որ ստատուս քվո անտիբելումը քո համար ոչ շահեկան իրավիճակը լինի։ Սա հիմարություն է։ Հիմարություն եւ գուցե ժամանակի ընթացքում ազգային դավաճանությունը համընթաց ընթացող բան լինի, եթե վավերացվեց այդպիսի պայմանագիր։ Չի կարելի այդ քայլին գնալ։ Այո, ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցը անկյունաքարային հարց է, որը պետք է քննարկվի այդ պայմանագրի համատեքստում։ Բացառապես այդ պայմանը, ընդ որում ոչ թե արտատարածքային պահանջի ընդգծվածությամբ, նման բան չկա, միջազգային տրամաբանություններ պետք է չլինեն, այլ տրամաբանական տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման եւ խաղաղության օրակարգի համատեքստում, տարածաշրջային տնտեսական պրոյեկտների եւ ենթակառուցվածքների շահագործման համատեքստում, յուրաքանչյուր մայրուղի կամ ենթակառուցվածք տվյալ պետության սահմաններում գործող սահմանադրա իրավական կարգի համաձայն, ընթացակարգերի համաձայն եւ տվյալ պետության ծառայությունների վերահսկողության ներքո։ Եվ հիմա ըստեյության ինչ է մնացել Հայաստանի ու Ադրբեջանի միջև կնքվելի խաղաղության պայմանագրի էջերում։ Արցախցիների իրավունքներին առնչվող կետը հանվեց, ճանապարհների ապաշրջափակման հարցը հանվեց։ Ըստեյության միայն հիմա տարածքային ամբողջականությունն են ճանաչելու, ինչը Բրյուսելում արվել էր 2 տարի առաջ։ Գուցե եւ այդ հարցն էլ հանեն մեջից, ով գիտի։ Հələ բանակցում են, չէ՞, թեմաների մեջ։ Հիմա էլ հարցը բարձրացված Մինսկի խմբի համանախագահությունը հանելու հարցը։ Հիմա եթե դա էլ հանեցին, ես չգիտեմ ինչ են թողնելու։ Վերջում երևի խաղաղության պայմանագիր։ Վերջ, այդ բառն է լինելու։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը վավերացնում են սույն խաղաղության պայմանագիրը։ Վերջ։ Նշանակում է հարցերը չլուծված։ Խաղաղության պայմանագիր կա։ Այսինքն կոնֆլիկտի բուն էությունը չվերացրած, թուղթ են ստեղծում։ Այս թուղթը բացի քաղաքական PR-ից ուրիշ ոչ մի նշանակություն չունի։ Եվ մեծ վտանգ է հարուցելու Հայաստանի Հանրապետության համար ապագայում։ Չի կարելի նման փաստաթղթերի տակ ստորագրություն դնել։ Չի կարելի։ Խաղաղության պայմանագրերը բխում են իրողություններից, այլ ոչ թե իրողություններն են բխում պայմանագրերից։ Եթե դուք չեք ձևավորել համապատասխան իրողություն խաղաղություն հաստատելու համար, ապա պայմանագիրը ինքնանպատակ չի կարող լինել։ Ինքնին պայմանագիրը ինքն իրանով արժեք չի։ Խափում են մարդկանց եւ ստում են ապիկարաբար, որ ասում են ինքնին խաղաղության պայմանագիրը մեծ արժեքի, չկա նման բան։ Եթե խաղաղության իրողություն չկա, թուղթը ինքն իրանով ոչ մի բան է։ Զրո նշանակություն ունի ընդհակառակը վտանգավոր ազդեցությամբ։
Ինչ պատանում իրողություններն են պայմանավորում փաստաթղթերը, ոչ թե փաստաթղթերն են պայմանավորում իրողություններ։ Ինչ վտանգներ է պարունակում։ Վտանգը հետևյալն է, որ եթե դու վավերացնում ես փաստաթուղթ ելնելով տվյալ իրողությունից, վաղը մյուս օր, որ այլ պատճառաբանությամբ հարձակվեցին քեզ վրա և քո զինված ուժերը կարողացավ հաջողություններ ունենալ, կասեցնել թշնամու բանակը, ջարդել, հետ շպրտել և զբաղեցրել ավելի հարմար բնակեցեր և աշխարհը միջամտեց կանգնեցրեց, քո քթի առաջ դնելու են ստատուս քվո անձիբերումը, այն իրավիճակը, որը կա հիմա ողբերգական քո առաջ, դու չես կարողանա ավելի հարմար դիրքերից բանակցություններ սկսել քո հաջողությունից հետո, իսկ քո վրա մեկը հարձակվելու է։ Հիմա ենթադրենք, Նարեկ ջան, ինչ որ մեկի ձեռքերը կապված է թելով և ստիպում է այդ կապված տեսակետը ֆիքսել, որ դու այն ամենայնիվ ընդունում ես, որ քո ձեռքերը պետք է կապված լինեն, դու դա ֆիքսում ես, հետո քո վրա հարձակվում են, դու կարողանում ես կապված ձեռներով ինքնապաշտպանվել, կասեցնել հարձակումը, ձեռքերդ ազատել, ջարդ ու փշուր անել քեզ վրա հարձակվողին, այնուհետև իրան կապել, հետո աշխարհը ասում է՝ մի ոպե, չի կարելի տենց, կանգնեցնում եք պատերազմը և ստատուս քվո անձիբերում պետք է լինի, այսինքն մեկնարկային իրողությունների պետք է վերադառնաք, քո հաջողությունները առողջինչ են համարելու, նրան արձակեն, բերեն ելի քո ձեռքերը կապեն, ասեն դե հիմա ստեղից բանակցի։ Տրամաբանությունը ո՞րն է, պարզունակ պրիմիտիվ ձևով ներկայացնում ենք, որ հասկանան, բայց մեկը էլի չեն հասկանում։ Պան Սիմոնյան, կրկին անդրադառնալով Լուկաշենկոյի հայտարարությանը, իսկապես դա իրականությունն է, որ օրինակ եթե չլինի Մակրոնը, ապա Ֆրանսիան կամ Արևմտյան այլ պետություններ հետաքրքրված չեն լինի Հայաստանով։ Դա կեղծիք է և սուտ։ Միտերանի ժամանակ էլ էր Հայաստանը կարևոր նրանց համար, Շարլ դե Գոլի ժամանակ էլ էր կարևոր, Ժակ Շիրակի ժամանակ էլ էր կարևոր, Նիկոլա Սարկոզիի ժամանակ էլ էր կարևոր, Ֆրանսուա Օլանդի ժամանակ էլ էր կարևոր, Էմանուել Մակրոնի ժամանակում էլ է կարևոր, նրանից հետո էլ է կարևոր լինելու։ Եվ ի վերջո, աքսիոմատիկ ճշմարտություն բոլորին, աշխարհը քեզ հարցնում է դու ով ես, եթե դու չպատասխանես դու ով ես, նրանք քեզ կասեն դու ով ես, մեր արժեքը մեզանից է կախված, աշխարհը մեզ հարցնելու է մենք ով ենք, մենք պետք է ասենք մենք ով ենք, ոչ թե տարբեր տեսակի կարտոֆիլային հանցավոր խմբավորումների ղեկավարներ, որոնք պետություններ են զավթում, ժողովրդի իշխանություններ են զավթում, աշխարհը մեզ հարցնում է, հայ ժողովուրդ, դու ով ես, մենք պատասխանում ենք, մենք ինտելեկտուալ, տաղանդավոր, բարի, արարող, շինարար, առևտուր իրականացնող, հարստացող և հարստացնող, խաղասեր, բայց ուժեղ, տեխնոլոգիապես առաջընթացներ ապահովող, հին քաղաքակրթություն ենք, որ աշխարհին շատ բան կարող ենք տալ։ Աշխարհն էլ ասում է, մենք էլ ձեր ցավը տանենք, եկեք համագործակցենք։ Բայց եթե աշխարհ ասում է, հայեր, դուք ով եք, մենք սփխեչի ուլիկի նման նայենք իրանց աչքերին, իրանք կորոշեն մենք ով ենք, հասկանալի է, չէ՞, մեզանից է կախված մեր արժեքը, ինչ ենք տալիս աշխարհին, ոչ թե Լուկաշենկոները պետք է որոշեն, ինքը ինքան փոքր մտավոր հնարավորություններ ունեցող և գուցե և օրգան մտածելու ունեցող անձնավորություն է, որ ռենգեն պետք է անել, տեսնել ընդեր առհասարակ ինչ կա, գուցե ռենգենը ցույց չտա, կոմպյուտերային տոմոգրաֆիա է անհրաժեշտ կլինի, որ նա չի որոշում, նրա պատասխանը շատ կարճ է և մենք մեր զրույցի առաջ սկզբում ասեցինք ինչ պետք է անել, մենք ենք որոշում մեր կարևորությունը և մենք ենք ներկայանում աշխարհին։ Պան Սիմոնյան, հիմա կա տեղեկություններ, իհարկե ոչ պաշտոնական, մամուլի հրապարակումների մակարդակով, որ Հայաստանի անկախության օրը հնարավոր է Հայաստան այցելի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, եթե դա իրականություն լինի, հայրը տեղի ունենա, դա ինչ խորհուրդ ունի իր մեջ, որ Հայաստանի անկախության օրը Հայաստան է գալիս Հայաստանի բարեկամ պետություններից մեկի ղեկավարը։
որ մենք մեզ ձեզ շատ սիրում ենք, Ֆրանսիան Հայաստանին ընդունում է բարեկամ եւ հավասար ազատ պետություն, անկախ պետություն։ Մենք սիրում ենք ձեր անկախությունը, կանգնած ենք ձեր անկախության կողքին եւ ձեր անկախության մարտնչելու պատրաստակամությանը զորակից ենք։ Վերջ։ Հայեր, ուզում եք լինել անկախ։ Այո, մենք ուզում ենք լինել անկախ։ Ինչու եք ուզում լինել անկախ, որ սեփական ջանքերով տնօրինենք մեր ճակատագիրը։ Շատ էլ լավ եք անում, մենք ձեզ սատար, օժանդակ, որովհետեւ մենք ձեզ անկախ ենք պատկերացնում, անկախ ենք ընդունում եւ մենք ձեզ համարում ենք հավասար գործընկեր։ Դա է մաքրոն ուզում ասի։ Այդ մարտնչելը ինչպես է դրսևորվելու հիմա, օրինակ նրանք, ովքեր պատկերացնում են, որ Հայաստանը պետք է Ռուսաստանի հետ հարաբերությունները փորձի կարգավորել, խնդիրները հարտեցնի, որովհետև ռեգիոնում Ռուսաստանն է ըստ նրանց որոշողը, այսպիսի հարց օրինակ կտայինք, ասեն ինչ է գալու են ֆրանսիացի զինվորները եւ կանգնելու են հայ զինվորների կողքին ու պատերազմեն։ Չգիտեմ, դժվար թե, բայց կարող է եւ այդպիսի իրավիճակ է լինի, չնայած դրա վրա հույսներս պետքա չդնենք։ Ինչ է նշանակում մարտնչել, եկեք մարդու օրինակով նայենք։ Հոգեբանները ասում են, որ մեր մարմնից 1 մետր հեռավորության պահպանելուց մոտիկ կանգնած հատվածը, դա արդեն մեր սերրական տարածություն մտնելու տարածությունն է։ Եթե ինչ-որ մեկը ինչ-որ մեկի սերրական տարածությունը խախտում է եւ այդ ինչ-որ մեկը չի ուզում, ի՞նչ պետք է անի, կամ պետք է հետ գնա տարածությունը մեծացնելու համար, կամ պետք է հրի, չէ՞, այդ մարդուն։ Էլի տարածությունը մեծացնելու համար։ Եթե ոչինչ չանի, իր բոլոր տարածությունները կխախտեն։ Այդպիսի փորձ նաև մի ֆրանսուհի արել էր, ուղղակի անշարժ նստել էր թանգարանում, ինչ ասես, հետո արել էին։ Սպիտակել էր մազերը վերջում այդ էքսպերիմենտից հետո։ Հիմա այդ անձնական մակարդակից բերեք տեղափոխենք պետական մակարդակ։ Եթե մենք մեր տարածքը, մեր անկախ ապրելու իրավունքը չպաշտպանենք, ինչ ասես, մեր հետ կանեն։ Էս կվեկալեն, այն կվեկալեն, մեր հետ էս կանեն, այն կանեն։ Հիմա այդ ինքնապաշտպանության մղելու, ինքնապաշտպանությունը մղելու գործիքակազմը երկու մեթոդով է իրականացվում. խաղաղ եւ ռազմական գործողություններին բնորոշ։ Խաղաղ մեթոդը դա տնտեսության զարգացումն է, հանրակրթության բարենորոգումն է, աստիճանակարգերի կառուցակարգումն է, համակարգաշինությունն է, արժանավորների իշխանություն հաստատումն է, շնորհապետություն հաստատումն է, դիվանագիտական կապեր հաստատելն է, ռազմավարական դաշինքներ կնքելն է, սպառազինության ներգրավում, կադրային քաղաքականություն եւ այլն եւ այլն, զարգացվածության ընդհանուր մակարդակ, պետության պոտենցիալի բարձրացում։ Ռազմական գործողությունները, երբ որ զինված ուժերով հետ բիրտ ուժով շպրտում ես հետ քո տարածքներից, վերականգնում ես քո իրավունքները, այս ամենը մեզանից է կախված, մեր մեջից։ Եթե մենք պատրաստ ենք այդ պայքարը մղելու մեր տարածքը, մեր ինքնիշխանությունը պաշտպանելու համար, ապա դաշնակիցներ կգտնենք։ Հիմա Ֆրանսիան թե դիվանագիտական մեթոդներով, թե տնտեսական մեթոդներով, թե սպառազինության տեխնոլոգիական առումով կներգրավված լինի, թե որոշակի խմբականակ կոնտինգենտ կտեղակայի, որոնք ինստրուկտորների դերակատարություն կունենան, խորհրդականների դերակատարություն կունենան, թե ինչ որ օպերացիա կիրականացնեն, էական չի, էականը մեր պատրաստակամությունը եւ նրանց միջև հարաբերությունների մակարդակի բարձրացումը։ Մենք հույսներս պետք է չդնենք ինչ որ մի պետության վրա, մենք նոր տերեր չենք փնտրում։ Մենք հավասարարժեք դաշնակցային հարաբերություններ պետք է կարողանանք ձևավորել։ Սա է պատճառը։ Հիմա տեսեք, Իսրայել-Միացյալ Նահանգներ հարաբերությունների մակարդակը այն աստիճանի է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունից վտանգի պարագայում ծովային հետևանքներ Միացյալ Նահանգները վերես տարածաշրջանին։ Տորմիղ մոտեցրեց Պարսից ծովին, ծոցին եւ այլն եւ այլն։ Այսինքն իրանք ամեն կերպ ռազմաքաղաքական դաշինքը կարելի է զարգացնել, ամեն կերպ, նայած մեր ցանկությունները ինչքան են եւ մեր փոխադարձ պատրաստակամությունը ինչքան է։ Հիմա ինչպես որ մենք ակնկալում ենք ենթադրենք ֆրանսիական լեգիոններ գան մեր հետ կռվեն, կարող է ֆրանսիանն ասենք խնդիր ունենա հարավային Ամերիկայում, որտեղ ներ ինքը պետության մաս ունի, ակնկալի հայկական զինված ուժեր այնտեղ տեղակայելու։ Հիմա մենք պես հարց պիտի տանք, մենք փոխադարձը դրան պատրաստ ենք, թե չէ։
Եթե մենք պատրաստ չենք մեր հայզին, որ ինչ ենք պատկերացնում հարավային Ամերիկայում կռիվ տալուց, հետևաբար չպետք է ակնկալենք, որ ֆրանսիական զինված ուժերը գանստեն Ղարաբաղում կռվեն մեր հետ։ Նշանակում է մենք ոնց ինչքանով պատրաստ կլինենք Ֆրանսիայի կողքը կանգնենք տեխնոլոգիապես։ Ուրեմն պետք է ակնկալենք, որ Ֆրանսիան էլ մեզ տեխնոլոգիապես մեր կողքը կանգնած լինի, ֆինանսապես։ Նույնն էլ այդ կարող ենք, այսինքն սիմետրիկության ապահովման պետք է դա պատկերացնենք, որտեղ մենք ազատ պետություն լինելով հանդերձ պետք է ռազմավարական դաշնակցային հարաբերությունները զարգացնենք։ Պարոն Սիմոնյան, այլ թեմաների անդրադառնանք, դուք օրինակ 19-րդ դարասկզբին կնքված Գյուլիստանի եւ Թուրքմենչայի պայմանագրերով, երբ Արևելյան Հայաստանի գավառներն անցան ռուսական կայսրությանը, դա բռնակցում համարում եք թե ոչ։ Դա համարում եմ։ Հայկական տարածքների վիճարկում մեկ այլ կայսրությունից, որտեղ այն ժամանակ Հայաստանը զարթված էր Իրանի կողմից, եւ մեկ այլ կայսրությունից զավթում է հայկական տարածքները, դա բռնակցում ըստ էության չէ, դա պրոստը կայսրությունների միջև պատերազմ էր, որ մի կայսրությունը մյուս կայսրությունից զավթում է տարածքներ, հայկական տարածքներ, բայց գրավյալ այն զարթված տարածքները, որը պարսկական թակավորությունը զավթացում էր։ Խնդիրը այլ բանի մեջ է, որ այդ բռնազավթումից հետո տարածաշրջանը սկսեց ռուսիֆիկացվել, սկսած 1853 թվականի Լիտվի նվի վարչատարածքային բարեփոխումների ծրագրի ռուս ցարի խորհրդական, որով տարածաշրջանը կովկասայնացվեց, 3 տեսակի նախկին խանություններ գուբերնիայի վերածվելու գործընթացով անցան, Երևանի գուբերնիան, որի մեջ նաև ներկայացված էր Նախիջևանը եւ բազմաթիվ տարածքներ, որոնք հետո Կարմիր Քուրդիստանի անվան տակ փոխվեցին խորհրդային տարիներին հակականությունից, եւ նաև Ելիզավետպոլի գուբերնիան, որը բացարձակապես Ադրբեջանի մաս չէր, որը պարփակում էր Գարտմանը, Գանձակը, միջև Քուր եւ Լեռնային Ղարաբաղը, եւ Բաքվի գուբերնիան, որը սահմանափակված էր միջև Եվլախ, Քուրգետ։ Նրանք այդ գուբերնիաները այդ կարգավիճակով սկսեցին զարգացնել, բայց Ելիզավետպոլի գուբերնիան թուրքիֆիկացման էր ենթարկվում, պարբերաբար։ Բայց դրանից հետո շատ ջրեր հոսեցին, իմպերիան քանդվեց, կայսրությունը քանդվեց, տարածաշրջանում ինքնիշխանության համար պայքար ծավալվեց, եւ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխանություն հաստատեց միջազգայինորեն ճանաչված, ազգերի լիգայի կողմից ճանաչված։ Ազգերի լիգան ճանաչեց Հայաստանը որպես անկախ պետություն, ոչ Պարսկաստանի, ոչ էլ Ռուսաստանի տիրապետման տակ, ընդ որում ազգերի լիգան ճանաչեց անկախ Հայաստանի Հանրապետության կազմում համալրված նաեւ Նախիջևանը, Լեռնային Ղարաբաղը, Գարտմանը, այլ շատ-շատ այլ տարածքներ, որոնք որ արևմտյան Հայաստանն են հիմա համարում, թեպետ եւ Հայաստանի Հանրապետության մաս են, օրինակ Կարսի մարզը, Արդահանը եւ այլն, Բայազետ, Անի այդ հատվածը։ Դրանից հետո տարածաշրջանը ռազմական գործողությունների թատերաբեմ վերածվեց, Հայաստանը կարողացավ ինքնիշխանությունը պաշտպանել թուրքերից, Թուրքիայի հարձակումից, ազերիներից, անգամ ռուսական կարմիր 11-րդ բանակից, բայց ներքին կոլաբորացիոնիստների պատճառով եւ դրսի աճպարարությունների պատճառով Հայաստանը կրկին բռնազավթվեց արդեն խորհրդային միության կողմից։ Այդ արդեն բռնազավթում էր Հայաստանի Հանրապետության, որից հետո բազմաթիվ տարածքային ձևախեղումներ տեղի ունեցան եւ էթնիկական զտումներ տեղի ունեցան արդեն խորհրդային միության ապիկար եւ ցեղասպան քաղաքականության պատճառով։ Հիմա երբ Ռուսաստանի արտգործնախարարությունն առարկում է հայոց պատմության դասագրքի 8-րդ դասարանի դասագրքում բռնակցում բարի հետ կապված, այսինքն տեղին է նրանց հայտարարությունը։ Ոչ, Բաքիչ առաջ ինչ ներկայացրեցի, Հայաստանի Հանրապետությունը բռնազավթեցին նրանք, ցարկեցին վարչատարածքային միավոր խորհրդային միության,
անկախ պետությունը վերցրեցին, միացրեցին իրանց, բռնազավթեցին, տեղին չէ, եւ դասագրքում եզակի ճիշտ բաներ կան, հազիվ մի բան ճիշտ են գրել։ Բայց խմբագրեցին այդ արտգործնախարարության հայտարարությունից հետո ԿԳՄՍ-ն հայտարարեց, որ խմբագրում է։ Դե նշանակես, որ այդ մի ճիշտ գրած բաններ սարքեցին սուտ։ Պարոն Սիմոնյան, եւ անդրադառնանք ձեր կողմից հիմնադրված քաղաքական ուժին, վերջերս դուք հայտարարեցի կաննա Հայաստանի շնորհապետական կուսակցություն, չէ՞, եթե չեմ սխալվում։ Ինչու շնորհապետական։ Որովհետեւ արձանագրված դիագնոզը դա է, մենք ինչ ենք արձանագրում, որ հավասարարժեք կադրային ներուժչի զորաշարժված, աստիճանակարգային խնդիրներ կան, համակարգային խնդիր կան Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության համակարգերը եւ անձիկ պաշտոնյաները իզորու չեն մարտահրավերներին պատասխանելու, եւ մեր համոզմամբ Հայաստանի Հանրապետությունում արդեն ժամանակն է, որ կայանա ռազմավարական ընտրանի, իսկ ռազմավարական ընտրանին դա արժանավորների իշխանությունն է, այն է մերիտոկրատիան, որը հայերեն նշանակում է շնորհապետություն, իսկ ռազմավարական ընտրանին արժանավորների իշխանությունը ազգային շահերը համարում են ավելի վերադաս, քան անձնական եւ խմբային շահերը։ Դրա համար է շնորհապետական կուսակցություն, մերիտոկրատական կուսակցություն։ Սրանով է պայմանավորված, որ կուսակցությունը ցույց տա մեր համոզմունքը, կուսակցության անվանումը ցույց տա այն նպատակը, թե ինչի համար է նա ձևավորված։ Աջ կենտրոնամետ քաղաքական ուժը, որը միտված է լինելու շնորհապետության կայացմանը Հայաստանի Հանրապետությունում, արժանավորների իշխանության կայացմանը, մարդկանց, որոնք ազգային շահերը ավելի վերադաս են համարելու, քան անձնական եւ խմբային շահերը։ Եվ նպատակը 26 թվականի ընտրական պրոցեսներին մասնակցելն է, թե մինչ այդ նաեւ այլ քաղաքական գործընթացների մասնակից կլինեք։ Կախված նրանից, թե ինչքան արագ մենք կկարողանանք հիմնել կուսակցությունը, եթե կարողացանք արագ պետական գրանցումը իրականացնել, դա կախված է նաև ինչքան արագ մենք կկարողանանք հիմնադիր համագումարը անցկացնել։ Գրանցումից հետո բոլոր պետական քաղաքական գործընթացներին փորձել ենք մասնակցել։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, լավ եղեք։